Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Գնում եմ աշխատանքի։ Դեռ ձյուն ա նստած ու շատ, շատ ցուրտ ա։ Արևը էսա դուրս կգա։ Հույս ունեմ տաք օր կունենանք։ Բոլորիս լավ օր եմ մաղթում։ Էս բաց տեղերը սառած ա։ Մի քիչ էլ պետք ա զգույշ գնամ, չնայած բան չի սղվում էլի իմ բատինկեքը, բայց թե ամեն դեպքում զգուշանալ ա պետք, դուք էլ զգույշ եղեք։ Սիրելի հետևորդներ ջան, ձեզ լավ նայեք։ Աշխատանքից հետո իհարկե կմիանամ ձեզ։ Սա դնել ա դերձին։ Մեյդանը ռավոդեց զենց հանգիստ ու խաղաղ ալում, խովլատ ալում։ Տոնական տրամադրությունը շարունակվում ա մեր գեղումը։ Եղևնին դեռ զարդարած ա, սիրելի հետևորդներ ջան։ Մոտեցնեմ։ Ասած, ոյ բուսակով։ Էս էլ իմ Թումո կենտրոնը, որտեղ աշխատում եմ։ Ես հասա։ Այսօր ես իմ առաջի հերթը վերջացրի, տուն եմ գնում։ Վախ, էս ինչ սիրուն տեսարան ա բացվել էս անկյունից։ Մի հատ կանգ առնենք, նայենք։ Ձմեռային արևածագը։ Այ շաբաթ է, սիրելի հետևորդներ ջան։ Գիտեմ, որ շատ շատերդ տանն եք, շատերդ ինձ նման աշխատանքի։ Րոպե-րոպե բարձրանում արևը։ Դե գնամ շուտ տուն հասնեմ, որ գործերս անեմ ու ձեզ միանամ։ Շատ էր ձյուն եկել է, ախր լավ նստել ա։ Դրանից հետո է, որ, ասենք, մաքրում են, մաքրման աշխատանքներ ա գնացել, հետո էլի ա եկել ու տենց սառացրել, գետնից է կպել ա։ Էս իմ շունն ա ստեղ։ Քութիշ, քութ, քութ։ Գնանք, գնանք։ Էս կողմերը մաքրած ա։ Գնացինք։ Ես էլ չեմ դեռ տոնածառս հավաքել։ Տեսնենք, կթողնեմ, թե կհավաքեմ։ Չալո, ինձ այս ճամփա պահում։ Աղա քնկած գեիր։ Հա։ Ռիճղայնանում եմ մեմեն։ Այ գող ավազակ, քեզ խելոք ես ձևացնում, համա թե պա, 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 պա։ Ասում ա, ով քեզ գիտե, ոչ, ոչ գիտեն, ահա։ Այ, քանի ձինը կա, մի քիչ էլ ճռճռացնեմ, ասեմ, որ մեր թաղումը ձինը մի քիչ եդի ա հալվում, բայց էդ ա, էն ներքևնին տաք ա էլի, մեր թաղը ցուրտ տեղ ա։ Պտիտ գամ, շանս տամ էլի, որ, ահա, անտառնուցը մոտիկ ենք էլի։ Բա, արևը էսքան բարձրացել արդեն, մինչև գնացի եկա, ռավոտ սմենս քիչ ա, ժամ, ժամ ու կես, հետո ճամփա։ Երկրորդ սմենս երկար ա, գնաթեմ կգամ։ Հլա տենանք, սորվա միջին ինչ դիմ հասցնել։ Էդ մի բան կանեմ էլի։ Որ ասում եմ, մեր թաղերը ձին ա դեռ, արևն էլ վրին ա ընկնում, պսպղում, ծկծակորում ա մարդու աչքեր, մարդաղակ տենում չի, բայց թե դա գնում ենք էլի։ Այ, այս կռնավը գնամ էս անարատ տեղովը, ջան, Այս է։ Ավեսս մի լավ հանեմ։ Անելով գիտե երբ ձին գա, հա։ Չալո, դու ետ եկար։ Սոված ես։ Բայց թե ես ձևի կողքի շանը շատ վախտել էլ ա, հաց եմ տվել։ Չէ, սոված էլ չի, իրա տերն իրան լավ ա պահում։ Ուղղակի շան խասեթ ա էլի։ Ասում են շունը թարգի չի տալի, տենց բան է։ Պահ, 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 պահ։ Սիման էլ ստի ա ինչ ճամփա պահում։ Խալիչեն ստի փռած ա։ Կչորանա։ Արևան է, թե չէ կչորանա։ Սիմուլյա։ Գիտես, քեզ ինչքան սիրող կա, այ Սիմա։ Ինձանից սկսած, իմ հետևորդներն էլ են քեզ շատ սիրում, պահ։ Չանգերած սրե։ Այս ա նշանը, որ եղանակը տքանում ա։ Հասա տուն։ Էս էլ իմ զանգին ու սրանգին։ Եկեք, եկեք ճաշկը կերեք։ Ուր գնացիք։ Կշտացաք։ Միշտ ասում ենք կոֆես ուղա, չէ՞, սիրելի հետևորդներ ջան։ Ես եփել եմ կոֆեն, որ տենամ ուրա։ Կոֆե եմ առել, մազերի ներկ եմ առել, վերջի վերջո կար, երկու հատ եմ առել, 9-ի մեկը չկար, 9-ի 132-ը, նույնը։ Էս էլ ա լավը։ 9-ի մեկից մի քիչ բան ա, բայց դե ես շատ եմ փորձել, նույն բանն ա գալիս։ 7-ի մեկն էի ուզում, 7-ի մեկը չկար։ Տենանք, երբ որ կճարեմ։ Շատ քիչ ա տարբերությունը։ Մի հատ կոֆե եփեմ, հետո մազերս կներկեմ։ Կոֆեիս ամանը պլպլալ է, լվացել եմ։ Հիմա դատարկ եմ։ Արևը դուրս եկավ, բայց ցուրտ ա, շատ գեշ։ Սաստիկ ցուրտ ա։ Տնից դուրս գալ ա բան չի։ Ահա, հավերին կեր տալու վախտը մի քիչ դժվարացա, սիրելի հետևորդներ ջան, բայց դե հա, որ իմ զանգի զրանգին ոնց խաղանելով իրանց կերը կերան։ Ջազվան։ Դեստեն ենք հանում մի քիչ, ասենք հարմարեցնում։ Այսօր կոֆե չեմ խմել ես, եկեք իրար հետ խմենք։ Գդալը։ Մի հատ թափով լցնեմ։ Սիմա, եկել ես հետս, մի ուզում ես գնաս, հա։ Կոֆեն կվայելեմ, հետո մազերս կներկեմ, սիրելի հետևորդներ ջան, ու արդեն կտեսնենք ոնց ա ստացվել։ Ես իմ կոֆեի կողքին եմ, որ վայելեմ այս լավ պահը, երբ հացի բույրը շնչեմ, դրանից էլ թարմանամ։ Տեսնում եք, որ ասում եմ, երբեմն սենց բարձրանում ա, երբեմն էլ սկսում ա անմիջապես եռալ։ Ինձ թվում ա, դա կոֆեի որակից ա։ Չնայած միշտ նույն կոֆեն եմ առնում։ Սևը հացած սուրճ։ Կիլոգրամը 4,5։ Լցնեմ։ Սիրելի հետևորդներ ջան, էս էլ բանկաներն եմ լցրել, այսքան ա եղել, տոմատի մածուկով, որ սոս պատրաստեցի։ Կտանեմ սառնարան։ Կոֆես խմեմ ու գործս անեմ։ Ներկը բացեմ։ Ես եմ ներկելու, սիրելի հետևորդներ ջան, քանի որ մազերս երկար էլ ա ու խիտ ա, երկու ներկն էլ բացելու եմ։ Պատրաստ է։ Այսպես։ Կհասցնեմ մինչև երկրորդ հերթ գնալը, ինձնով զբաղվել։ Այսենց։ Հավիսով։ Այդքան էլ դժվար չի, որ մենք մեր մազերը ներկում ենք։ Ընդամենը պետք է մի քիչ ավելի նենց ուշադիր լինենք ու սիրով անենք այդ ամեն ինչը, լավ կստացվի, եթե փորձեք։ Ես իմ փորձից եմ ասում։ Այս վերջի ամիսներին նենց պատահեց, որ հարևանիս հարսիկը ներկեց, քանի որ երբեմն էլ պատահում ա, որ գնում եմ, ուզում եմ զրուցեմ այդ ընթացքում, համ էլ դե գիտեք, որ լավ հարևան ունեմ ու իրանց հետ շատ-շատ եմ կապված։ Այս անգամ էլ ուզեցի ես անել։ Ամենաառաջ էս եմ լցնում, հետո նոր մյուսները, այս սրանք, որ անմիջապես ռեակցիայի մեջ չմտնեն, էլի։ Ուշադիր եղեք այս նուրբ պահին, այսինքն ամենաառաջ սա լցնենք, հետո նոր մյուսը, որ շուտ ռեակցիայի մեջ չմտնի ու ներկը չփչանա։ Էս էլ սենց, դե գիտեք, որ բացում արդեն ինքն իրան։ Դե շատ չզբաղեցնեմ ձեզ այստեղ։ Մազերս ներկելուց հետո արդեն ցույց կտամ, թե ոնց ա ստացվել։ Հիմա նույն ներկն ա, չէ, սիրելի հետևորդներ ջան, նաև այս պահին էլ էի սպասում։ Տեսնում եք, որ առաջինը սպիտակ էր, այս մի քիչ տարբեր ա գույնը, մի քիչ մուգ ա։ Երբեմն այդպես ա պատահում։ Դրա մեջ ոչ մի ինչ-որ բան չկա։ Տեսաք, որ երկուսն էլ նույն համարն ա։ Այսենց։ Արագ իրար կխառնեմ ու կսկսեմ ներկել։ Միշտ էս ֆենի լարը շատ ա, չէ, խճճվում, բայց դե ինձ մոտ լավ վիճակում ա։ Ընդհանրապես սիրում եմ, որ մազերը լվանալուց հետո ինքն իրանով ա չորանում, բայց քանի որ գործի պիտի գնամ, սիրելի հետևորդներ ջան, ֆենով կչորացնեմ։ Շատ իմ սրտով ստացվեց իմ ներկած մազերը։ Հիմա ձեզ էլ մանրամասը ցույց կտամ, ձեզ էլ կտրամադրեմ, որ դուք էլ տանը ձեր մազերը ներկեք և չվախենաք։ Ամեն դեպքում լարը միացնեմ, մի հատ պատրաստեմ, այստեղ ա։ Այսենց։ Մենակ թե լույսերը չտանեն։ Չնայած այնքան պատահել ա, որ թաց մազերով եմ դուրս եկել, հատկապես երիտասարդ տարիներին, կարելի ասել, բոլորս էլ այդ ձև ենք, չէ, վարվել։ Թաց մազերով, տենց վստահ, վստահ, ձմռան ցրտին, սաստիկ ցրտերին, անգամ գլխարկ չենք դրել ու դուրս ենք եկել։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ ցույց տալ նաև այս կողմից։ Մոտենամ այսպես ու ցույց տամ, թե ոնց եմ մանրակրկիտ։ Տեսնում եք, ոնց եմ լավ ներկել այսքան խիտ ու երկար մազերը, ահա, տեղ չեմ թողել։ Գիտեք, որ գանգուրա մազերը, սիրելի հետևորդներ ջան, և վստահ ներկել եմ ու լավ ա ստացվել։ Գույնը գիտեք, որ իմ սիրելի գույնն ա, և շատ լավ ա ստացվել։ Չգիտեմ, երբ կգնամ վարսավիրի մոտ, որ ուղղացնեմ, քանի որ գանգուր վիճակով շատ-շատ եմ դժվարանում սանրելը, մի խոսքով, այսենց։ Գիտեք, որ երկար մազեր շատ եմ սիրում, քանի որ մազը մեզ կանանցս գեղեցկացնում է։ Այսպես։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, արդեն շատ եմ ափսոսում, որ ժամանակս քիչ ա ու չեմ կարա նորից այս ձևով ձեր հետ մի բաժակ կոֆե եփել ու խմել, չնայած սրտով ուզում եմ, կամ էլ թեյ, քանի որ շատ ցուրտ ա, դե տունը տաք ա, գիտեք։ Հիմա արագի մեջ մազերս չորացնեմ, հետո գնամ աշխատանքի։ Գիտեք, որ աղմկում ա, չեմ ուզում այդքան շատ գործը ձեր հետ անել։ Կարծում եմ տրամադրվեցիք։ Հաջորդ անգամ ձեր մազերը դուք ներկեք ձեր տանը, հեշտ ու հանգիստ, հավիսով։ Ուժեղի վրա գնամ։ Եկա տուն հասա, սիրելի հետևորդներ ջան։ Լույսը միացնեմ։ Գնումներ եմ կատարել։ Տեսնենք ինչ ենք արել։ Ճղճղացնենք տոպրակները։ Մի հետևորդս գրել էր, թե ինչի եք այդքան շատ ճղճղացնում տոպրակները։ Մի որ ճղճղում ա, ես ինչ անեմ։ Բայց պետք է կոֆե եփեմ, մի հատ կոֆե դնեմ նոր։ Հա, բաժակը։ Այսպես։ Շունիկներս այն կողմից ինձ տեսան, ձայները լսվում ա մինչև խոհանոց։ Ահա։ Հա, քանի որ հետևորդուհու գրելուց խոսք ընկավ, էն մի հետևորդս էլ գրել էր, թե բա, ինչի ես գլխարկ դնում, գլխարկը սիրուն չէ։ Ասում ա գլխին բան կար, ճանաչեցի ոչ։ Ասում հյուսիսից։ Գիտեք, չէ՞, այդ որն ա։ Գլխարկ կա էլի, հո դա այս սրավ չի, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Իմ հետևորդուհու թանկագին խաթեր համար գլխարկս հանեմ, հարգանքի նշան ա գլխարկ հանելը, մազերս գանգուր, ահա, լա, լա։ Ասի գնամ ֆենեմ, բայց սիրելի հետևորդներ ջան, ժամանակ չկար, շատ է այդ պատճառով։ Մի քիչ էլ սենց մնամ էլի, մի քիչ էլ ձեր Անուշկայի սենց սիրեցեք, գանգուրիկներով։ Այ, շոգ է, ցուրտ է, երկուսն իրար հետ։ Այսենց։ Արևը գրիշիցը հալում ա ձինը, ծլլում ա, տաք է տված։ Շորս էլ հանեմ, Մի քիչ է շուտ եկա, որ կամ հասցնեմ իմ հավուջիվը վեճարեմ։ Ստի դնեմ։ Մի էլ ասեք, ոչ թե այդ խիթթվի ոչկի վրա դրած։ Ես իմ տունը, իմ գործը։ Հա, էդ հեչ է, սիրելի հետևորդներ ջան։ 5 օր ազատ եմ, այնքան ուրախ եմ։ Բացառություն մեկ օրվա համար, որ հիշատակի օրը, սիրելի հետևորդներ ջան։ Հետո բանակի օրն է, ու այդ երկու ազատ օրերը, մեկը տխուր, մեկը ուրախ նշելու, համընկնում է իմ աշխատանքային գրաֆիկի ազատ օրերի հետ։ Ջան, ուրախություն։ Դե քեֆ արա, տարա, ինանայ։ Ես մուգիկներ, բոյ, բոյ, լա, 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 լա։ Մի քիչ էլ մանկանանք էլի, սիրելի հետևորդներ ջան։ Էս իմ ձեռնոցները, որտեղ հաշոքում եմ, էս էլ հանեցի անցյալ տարի, Տաթևս էր իմ համար Երևան մոլից գնել կոճակներով, սիրում։ Բաժակ չեմ բերել, էս ջազվումն էլ շուտ ա եկում, ահա։ Մի երկու բառ փոխանակեցի, արդեն խշխշում ա, բան չկա, սա հենց թե նա հենց պիրտին ունի գնալ, վեճի կշտին խմել, չնայած կարամ ստի խմեմ, կանջատեմ, կբերեմ, ստի կխմեմ, հավեսով, համ էլ ճռճռացնեմ տոպրակն մի քիչ։ Օխ, եփեց, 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 վայ մեր կատուն, վայ սատկեց, դու շան, որ դու շուն։ Ահա, այս ինձ հավեսով, սիրելի հետևորդներ ջան։ Ոյ, բան չէր պակաս, այ թե մի կաթիլ մեղրի պատմությունն լինի, գնամ բաժակս բերեմ, այն թամուղը մեջին ա, էլի, դե գիտեք։ Եկա։ Էս էլ իմ բաժակը, կողքին էլ մի հատ լավ շոկոլադ, սիրելի հետևորդներ ջան, էս հա մի հատ կոֆես լցնեմ։ Ոխնեց սրտով կոֆե էի ուզում, դե գնալիս չհասցրի։ Այ ես մա ծանոթ, ձմեռ պապ և եղնիկ, ասեմ, որ լավ էլ թանկարժեք, հա, էս ես չեմ գնել, մի քանի հատ էս ինձ տվել ա իմ բարեկամուհին, ու շատ, շատ համով ա։ Ուղղակի ինտեղ էլ բերեցի, էս պահին դե գիտեք, ես արդեն շատ լավ եք ճանաչում, սիրելի հետևորդներ ջան, որ կոֆեն հենց իրանով եմ սիրում, առանց որևէ բանի, իսկ եթե հետա խմորեղեն, շոկոլադ, մրգեր, ապա պետք ա ճարահատյալ մի հատ էլ եփեմ։ Ջան, սրտով ուզածը ուրիշ բան ա էլի։ Մի համ կում-կում կխմեմ, այս գազի պլիտի վրա դնեմ։ Քանի որ 5 օր ազատ էի, որոշեցի մի քիչ շատ հաց առնում, էս կիրովականից նա գալի մեր կուշտը, ով Վանաձորից ա, ասեմ, որ էս Արտյոմի փռան հացն ա, իրան շատ հարգում եմ, ինքն էլ ինձ, իրանց սեփական փուռն ա, խենթանում եմ իրանց թխած հացերի համար, սիրելի հետևորդներ ջան, Արտյոմ ջան, թե ինձ լսում ես, բարև ախպերս։ Ահա, այս է սենց, այս ենք ջանջիգյարով, այ, էս հացը, այ տոկյարնի ջրջռալն եք, էս էլ լավաշը, պատրաստված է հատուկ տեխնոլոգիայով, ոնց որ թե էս Սևանի լավաշն ա, ալավերդու մեջ չի, որովհետև ալավերդու լավաշի վրա գրած ա օջախի լավաշ, եթե չեմ սխալվում։ Մեծ պաչկեն եմ բերել, կտրած, պատրաստ, բայց սովածել եմ, հաց էլ չեմ կերել այսօր, չեմ հասցրել, դոնդող, կարող ա էլի էս 5 օրերի մեջ մեկ էլ դեհակ, մի հատ բան թխեցի սրանով, անձեռոցիկ, էն տուփի համար։ Ոնց արի։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, այն որ պիցցան թխեցի, հետո տնական պանիրով արի, մի կերպ Էտա պիցցա դառավ էլի, որ պիցցան սենց կտրես, ոչ, իր այն ջլերը պանդրի, սենց ծոր տալով գնա, ոչ, էլ ինչ պիցցա, մոցարի եմ արել, մոցարելլա։ Ուրեմն էս սրա պատմությունն էլ ա, էս որ ասում եմ մոցարի, յուրահատուկ ա, մի հատ լա կուֆես խմեմ, էդ էլ կհասցնեմ, կպատմեմ էլի։ Հետո ուրեմն, այսքանը 1650, սիրելի հետևորդներ ջան, մոցարի, մոցարելլա, որը շատ հարմար է, հենց ոչ միայն պիցցայի, այլև եթե ինչ-որ մի բան ենք խմում, ուզում ենք հենց լավ է, էլի, հալվի, քանի որ ազատ եմ լինելու 5 օր, նորից հիշեցնեմ, այստեղ ձու, ալյուր, էս ալյուրը 1 կիլո, էս էլ 5 հատ ձու, Արաքս, թռչնաֆաբրիկա, էլի Արաքսն ա։ Մի հատ տուպրակը, քանի որ հայմ ա կապած, մի հատ մատով ճղեմ, այսենց։ Ավելի լավ ա ես Արաքսի ձուն առնեմ, քան թե ես իմ ուրիշ ձու, որովհետև շատ ներողություն չեմ վստահում, սիրելի հետևորդներ ջան, դե որ իմ հավերն էլ ձու չեն ածում, ավելի լավ ա պետական, միանում, ոնց ասած, քան թե տնական, հետո կասկածելի, քանի որ դեղեր են տալի, բան, ֆոտո գալի, թե շատ են տալի, թե ինչ գիտեմ, ոչ, ես տված չեմ, չգիտեմ։ Տենց, 70 դրամ, տնականը 100 դրամ ա, ոնց է, այդ բեմուրած հավերս ձու չեն ածում, կոնկրետ խոսք ընկավ խանութում, դե ինձ արդեն մեկ հեղ իշխող, դե լավ գիտեն, հա։ Դե բաբուշկա ջան, այդ ոնց է այդքան շատ հավ ունիս, դու էլ ես ձու առնում, ի, ասի, այդ բեմուրազնին ածում չեն։ Էս էլ քանի մակվայի հետ շփոթել չեմ, ինչպես մի անգամ Բաղրամյանի ալյուրն ա, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Մի այսքանը ես կտեղավորեմ, կդասավորեմ, էս տոմատնին էլ ա դեռ ըստի, էս մի հատը, դե թեւս գիտի, որ ես սենց բանկենին սիրում եմ, մեծ կաֆեի բանկա ա, ինքը ապակուց ա, էս էլ սրա մեջ եմ լցրել։ Վեճ ղրկելիս իր համար կղրկեմ, հենց այդ բանկեն։ Մանդարին չկար, ավելի ճիշտ, մանդր-մունդրն էր, ես էլ չուզեցի այդ մանդր-մունդրը, որովհետև կլեպը չորացած, գույնը փոխած, դե կարող ա միջինը լավն ըլեր, բայց թե գոնե հենց գին դնեն, էնքան մանդրն ա, այ սենց, հետո գին են դնում վրին, գոնե հարմար գին դնեն, որ մարդիկ էլ կարենան ողտեց առնում, իրանց ապրանքն էլ ծախվի, մարդիկ էլ կարենան էլի մի քիչ լավ զգան իրանց։ Մի քիչ դրանից նեղվեցի։ Սիրում եք ձեր մազերի հետ խաղալ, սիրելի հետևորդներ ջան։ Ես էլ էի կարոտել իմ խոպոպիկներին։ Այսենց։ Էս օրերին վալի տաքան է, հլա տենամ մեղուներս ինչ հալի են, ոնց են, սաղ են, թե հլե ոնց։ Ուզում չեմ ասեմ, լիզուս էլ չի պտիտ գալի։ Մանդարինն էլ, որն էլ որ խոշոր էր, այդ պարսկականներն ա, էն չի էլի, բայց թե դե ոչինչ։ Երևի մի ընթացք վրացականը, չգիտեմ, նենց ա, որ չի սպառվել հո, ուղղակի երևի էս ձների պատճառով, փակ ա և այլն, չեն կարում բերեն տեղ հասցնեն։ Մի քիչ կհամբերենք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, չմրսեցի ստեղ, դուռը փակ եմ պահում, դե գիտեք, որ գազի պեչը այնտեղ վառվում ա, ավելի շատ իմ ննջասենյակը, միջանցքը տաք լինի, որտեղ որ նստում վեր եմ կենում, ստեղ փակ եմ պահում, որովհետև էստեղ այդքան շատ չեմ գալի։ Եթե պետք ա լինում, բացում եմ, այդ տաք հուրը ստիլ ա գալի հասնում։ Մի խոսքով, կոֆեն ձեր հետ խմեցի, բայց մի քիչ ուզում եմ արագացնեմ, քանի որ պետք ա համ հավերին ու ճուտերին կեր տամ, բա, տեղներուն էնքան գեշացել ա, Այդ մասին այս օրերին էլ կասեմ, էլի հիմա ուզում չեմ երկար բարակ զրույց անեմ, ձեզ էլ հետս տանում չեմ, շներիս մայր պետք ա մի բան սարքեմ, ընկերիցը օրը մի անգամ եմ տալի, օրը իրեք հետ բան եմ տալի իմ շներին, զանգին ու զրանգին, ճաշին, այն կերիցն եմ տալի, հատուկ կերիցն եմ տալի, սիրելի հետևորդներ ջան։ Խոսքով պետք ա մի ջրալի բան եփեմ շներիս մար, այդքան բանը կանեմ, հետո լա հսկանամ, տենամ, ինչ եմ անում, սոր մի համով բան սարքեմ, մեր այսօրվա այս ռիգունը մի քաղցր բան սարքեմ, էլի, մի քիչ, ասեմ, բանան կա, եթե բացեմ, տենամ, դե կլեպը սևացել ա, եթե միջուկը լավն էլի, բանանով մի համովություն կսարքեմ ձեր հետ, տենց, դե գնանք ամեքս մեր տաք տեղը նստենք, կոֆե խմենք։ Շորերս էլ կգամ կտանեմ հետո։ Սիրելի հետևորդներ ջան, կենդանիներիս ապահովել եմ, հերթը հասել ա ինձ։ Ասում մի քիչ երկու կտոր յուղով միս կար, դրանով ժարի տանեմ, բոլորի սիրելի ուտելիքն ա, չէ՞։ Յուղը լավ դուրս ա եկել, քիչ էլ թողնեմ ինքը խորխոզի դառնա։ Ասեմ, որ այս միսը համեմած է, ուրցով։ Խորովածը անելու ժամանակ շատ յուղով տեղերը, մի քիչ էլ մսախառը, ահա, այսենց։ Կտրել էինք ու սա սեղցիկում էր, երեկ իրիկուն էի հանել, որ այսօր սարքեմ։ Մի խոսքով դեռ երեկվանից վիշտա էի պահել։ Ջան, թթվով ուտելու, ավեսով։ Ձեր վիշտահն էլ բացեմ։ Այսպես։ Խոզի միս ա, սիրելիներս։ Արդեն ավեսով, այսպես, անմիջապես թավայի վրա կտրեմ։ Այսպես։ Որից հետո առաջի հերթին, մինչև որ բանանով մի համովություն կսարքեմ, սիրելի հետևորդներ ջան, նկատեցի, որ սառնանում երշիկներս դեռ մնում ա, ու արդեն նրանով պետք ա զբաղվեմ, ուղղակի չգիտեմ երբ։ Եկել եմ թթու հանեմ, ժարիտը համարյա էլ էլ ա ընտիր։ Դե միշտ էլ թթուն ժարիտի հետ ավելի լավ ա, չէ՞, ուտվում։ Սենց հավեսով։ Էս էլ թթու է, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա գնամ ժարիտն անջատելու վախտն ա։ Ինքն ա, մի քիչ էլ կենա ու արդեն կլցնեմ։ Սիրելի հետևորդներ ջան, որոշ ժամանակ անցել, ու ես էլ անցել եմ շատ մի կարևոր գործի, որով էլ ուզում եմ ձեր հետ կիսվել։ Այստեղ սննդային թաղանթ է, տուփով։ Շատերիդ ծանոթ կլինի, շատերիդ ոչ, բայց սա շատ հարմարավետ երևույթ է ինձ համար։ Ինչ եմ ուզում անել, քանի որ արդեն իսկ արել եմ մի քանիսը, ցույց տամ, այստեղ նոր տարվանուց մնացած երշիկներն եմ ուզում փաթեթավորել, որպեսզի տեղափոխեմ սառնարան։ Ահա, այստեղ երշիկի այս տեսակն է։ Հիմա երբ որ ձեր հետ կփաթաթեմ, ձեզ էլ արդեն պարզ կլինի։ Ամեն ինչից մի քիչ մնացել է, ամեն դեպքում, ահա։ Այսպես։ Նույն կեպս է։ Եվ շատ երկար է դիմանում։ Եվ մեր ուզած պահին կարողանում ենք հանել ու օգտագործել։ Անկախ նրանից, թե ինչի համար ենք ուզում անել, պետք է մի քիչ շուտ հանել, որպեսզի սառած տեղը հետ գա։ Իսկ ահա սննդային թաղանթը, որ գտնվում է այս տուփում, սիրելի հետևորդներ ջան, սա մի փոքր հետ, ես մինչև վերջ հետ եմ տանում, որպեսզի կարողանամ գործս անել։ Այսպես։ Այստեղ սեղանի եզրին պահում եմ։ Չնայած հետ չի գնում։ Ահա։ Շատ գոհ էի, սիրելի հետևորդներ ջան, այս օրերի ընթացքում արդեն շուտով հունվարը կվերջանա։ Եվ չի փչացել, որը կախված է նախ և առաջ ապրանքի որակից և հետո նաև սառնարանից։ Այստեղ լի էր, ցույց եմ տվել, շատ լավ օգտվել ենք, ահա, այստեղ երշիկը մի կողմ, մի պահ ցույց տամ, որից ինչ է մնացել, այստեղ սուջուխն է, որ այսքան է մնացել, ասեմ, որ տաթևի հետ չեմ դրել, այսպես, սա բաստուրման չէ, սիրելի հետևորդներ ջան, յուրահատուկ անուն ունի, այս պահին չեմ հիշում, բաստուրման, ահա սա է, որը այսքան է մնացել։ Եվ հիմա սկսեմ փաթեթավորել։ Ընդամենը այսպես առանձնացնում եմ թեթևակի և այսպես սիրուն շարքով դարսում եմ իրար վրա։ Տեսնում եք որակը, մատերից չի կպչում, ահա։ Եվ շատ լավ է։ Գիտեք, որ տոն օրերին, ճիշտ է, այսքան շատ վերցնում ենք, բայց մնում էլ է։ Քանի որ ավելի շատ ուտելիքներ է լինում, և կարելի ասել, սա մնում է որպես սեղանի զարդ։ Մի հատ փոքրը, կամ էլ այս փոքրը վերցնեմ, որ այս երկարը տեղավորեմ։ Եվ, սիրելի հետևորդներ ջան, ահա այսպես, դե եզրերին տեղ ունի, եզրերը նույնպես փակում է, և այսպես, զգուշորեն, և զգուշորեն այսպես ծալում եմ, ինքը արդեն փակ է։ Ու նույն ձևով հաջորդ շերտերը, ոչ թե այստեղ, այլ հենց իր վրա, քանի որ ամեն անգամ, երբ որ շրջում եմ մյուս կողմի վրա, ինքը արդեն փաթեթավորվում է։ Ընդամենը րոպեներ առաջ կարող ենք հանել, շատ շուտ հետ է գալիս և մեր ուզած շարքը վերցնել ու նորից մնացածը նորից տեղավորել։ Սա իմ երկար տարիների փորձն է և հաճույքով ուզեցի ձեր հետ կիսվել։ Ահա, սիրելիներս, ուզում եմ կտրելու պահն էլ ցույց տալ, թե որքան հեշտ է, որպեսզի եթե չունեք, ապա ձեռք բերեք։ ԵՒ խանութներում է հանդիպում, և Viber-իսում։ Ուզում եմ այսքանը ամբողջությամբ տեղավորել։ Լավ, այս մեկն էլ կճաշակեմ։ Հենց այսպես առանց հացի նույնպես շատ եմ հավանում։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, հետզհետե հիմա տուփը մի քիչ այս կողմ բերեմ։ Արդեն այստեղ կտրում եմ հեշտությամբ։ Եվ ավելորդ չի լինի, որ այսքանն էլ փաթաթվի։ Ահա, խնդրեմ։ Դե արդեն օգտագործելու ժամանակ պարզ է։ Հետ ենք քաշում և մեր ուզած շերտը ափսեի մեջ վերցնում։ Նույն ձևով կշարունակեմ գործս և արդեն կտեղափոխեմ սառցե խցիկ։ Տեսեք ինչքան հարմարավետ է։ Նորից եմ մոտեցնում և գործս շարունակեմ։ Կարծում եմ օգտակար եղա ձեզ։ Իսկ պանանով համեղությունը, սիրելի հետևորդներ ջան, հաջորդ վլոգում կտեսնեք։ Բարի գիշեր։